Բալետի կախարդանքին պետք է ծանոթանաս մանկուց, որպեսզի այդ հեքիաթը միշտ քեզ հետ լինի, որքան էլ մեծանաս։ Իմ հյուրն այսօր Ռուբեն Մուրադյանը։ Բարի երեկո։ Մենք դուով խոսենք, չէ՞, ինստիտուտը, որովհետև։ Մի առիթով պատմել ես, որ փոքր ժամանակ, երբ հեռուստացույցով մուլտֆիլմ էիր դիտում, հայրդ եւ հորաքույրդ քեզ կաշառեցին։ Եվ դու գնացիր Փարի։ Ճիշտ է։ Ինչը հետաքրքիր է, ինչով կաշառեցին։ Ինչպես կաշառվեցիր։ Դե այդ տարիքի տղայի համար եթե ասեմ ինչով կաշառվեցի, դա կդիտվի որպես գովաստ։ Հետևաբար չասեմ անունը, բայց ասեմ, որ շոկոլադ։ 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 Այն ամենամեր սիրած շոկոլադը։ Մի հատ բավեր։ Շոկոլադ էր։ Այդպես մի հատ շոկոլադ։ Մի հատ շոկոլադով։ Իսկ օլիմպիական չեմպիոն դառնալու երազանքը ո՞ր մնաց։ Դե հույս ունեի, որ կհամատեղեմ, որ անկեղծ լինեմ, բայց հետո գերակնության պատճառով չի հասցնում։ Ու կյանքումս առաջին անգամ կանգնեցի ընտրության առաջ, երևի մի 12 տարեկան էի։ Ու շատ բարդ ու դժվար էր ինձ համար ընտրել սպորտ թե արվեստ։ Բայց քանի որ այդ հեքիաթը իրականում անկեղծ հեքիաթը արվեստի ուսումնանը, նախընտրեցի մնալ հեքիաթում, որովհետև անկեղծ չի համատեղում։ Մեծ հույս ունեի, որ կարողանամ, բայց չստացվեց։ Բացվեցին պարարվեստի ուսումնարանի դռները հանդիպում Աննա Մարիկյանի հետ։ Ոչ միայն Աննա Մարիկյանի, այլ մի շարք մեծամեծերի, բայց ինչի Աննա Մարիկյան, ինչքան էլ այդ պատմությունը, որ իրական տարբերակով պատմեմ, նրան դուր չի գալիս։ Իսկ իրական պատմությունը հետևյալն էր, որ նա չէր ուզում, որ ես ընթովեի։ Այո, նա չէր հավանել, երբ առաջին անգամ տեսել էր։ Բայց հետո ժամկետային, այսինքն պայմանական վերցրեցին 6 ամսով, Աստված օգնի լուսավորի Սեդա Հակոբյանյան ունենք, ուղակի վարպետ Շտեմարան, որին որ դուր էր եկել իմ արտակինը, ասեց, սիրունիկ համով մրոտիկ ունի, Աննա ջան, արի վերցնենք, ու այդպես, 6 ամիս պայմանական, բայց հետո կարծես հիշեցումները շատ հաճախ են եղել, որ այ այն ժամանակ չէիք ցանկանում, որ ես սպարեմ, բայց ես սպարեցի ու ես դարձա։ Դե իրականում մի ես տեսակ բան կա։ Համենայն դեպս իմ բնավորության համաձայն ինձ պետք է ինչ-որ մեկը ստիպի ինչ-որ մի բան, որ ես անեմ, այսինքն կամ սկզբունքային ինչ-որ մի բնույթ պետք է կրի։ Հետևաբար դա արդեն ինձ հանդիսացա, որ ես 6 ամիս ժամանակ ինձ համար ժամանակավոր բան արդեն դիսկոմֆորտ էր, այսինքն իմ սրտով չէր։ Ու տարիների ընթացքում տեսակ դեպքեր շատ-շատ եղան, որ դու սա չես կարող պարել կամ դու սա չես կարողանել, այ ինչ որ չյով էր սկսվում, ապացուցելու բան կա։ Միանշանակ սկսվում էր արդեն սկզբունքներ գործի անցնում ու ստիպված հասնում էի արդյունքի։ Բալետը դաժան արվեստ է։ Եվ նու դաժան արվեստ է, հատկապես հաշվի առնելով եւ այն ինչ կատարվում է բեմի վրա, այն հսկայական աշխատանքը եւ ֆիզիկական աշխատանքը եւ նաեւ ետնաբեմում, որովհետեւ երբ նայում ես շատ տարբեր հանրաճանաչ պարողների պատմությունները, թե ինչեր են նրանք պատմում, թե ինչ է կատարվում ետնաբեմում, այդքան էլ հեշտ չի, այսպես ասեմ։ Հիմա Ռուբեն Մուրադյանը արտակուս շատ էսպես փափուկ եւ հանդարտ մարդու տպավորություն է թողնում։ Իրականում շատ ավելի դիմացկուն է, թե իրականում նաեւ երբ փափուկ ես հանգիստ ես, քեզ դա չի կպնում։ Իրականում մասնագիտության առումով հակառակը կարող եմ ասել, որ պահանջկոտ եմ շատ։ Ինքս ինձ միշտ ստիպել եմ քիչ առաջ, ոնց որ ասացի, հա, ինչ որ միած սկզբունք ա եղել, ստիպելով ինձ ստիպված պետք է ապացուցել, պետք է դա անել, պետք է։ Բայց առասարակ ես տեսակ մի սկզբունք էլ կա, թեկուզ եթե ես պետք է մխեմ պատին, պետք է լավ անեմ կամ չանեմ։ Այսինքն չի ասի, որ մաքսիմալիստ եմ կամ չգիտեմ, տենց նմանատիպ ինչ որ բաներ, բայց եթե մի բան պետք է անես, պետք է անես շատ լավ։ Մասնակցության մեջ սկզբունքային եմ շատ, պահանջկոտ եմ շատ, երբեմն ընկերներս ասում են, որ շատ կոպիտ ես նույնիսկ արտահայտվում, բայց որովհետև բալետում դու իրավունք չունես նույնիսկ 1 մմ սխալվելու, հետևաբար դա կարող է ճակատագրական լինի։
Այսինքն, եթե դու ընտրել ես դա կոնտրոլությունն ու արդեն դու այդ մասնակցության մեջ ես, դու պետք է այնքան գրագետ լինես կամ այնքան պատրաստված լինես, որ ոչ մի դեպքում դու կլինես կորտե բալետի արտիստ, դու կլինես սուղակի մենակատար կամ առաջատար մենակատար, բացարձակ կապ չունի, մի բառով դրան կոչենք բալետի արտիստ, դու պետք է լինես պրոֆեսիոնալ, իսկ պրոֆեսիոնալները իրավունք չունեն սխալվել։ Լավ, դա բեմի վրա, իսկ բեմից դուրս, ետնաբեմում։ Ետնաբեմում, ետնաբեմում, դե ետնաբեմում այլ աշխարհ է, մենք ունենք մեկ պարվեստություն նրան, որ այնտեղ միասին ընդունվում, սովորում, մեծանում ենք միասին, հետո գալիս ենք մեկ, ունենք մեկ թատրոն։ Դե, մրցակցություն, դերեր։ Ցավոք մենք թատրոնում չունենք մրցակցություն, մենք Ռուսաստանի Դաշնություն չենք, Եվրոպա չենք, Միացյալ Նահանգներ չենք, չնայած Միացյալ Նահանգները մրցույթից կոնկուրսից դուրս է, ասենք, մի կողմ դնենք, բայց ոչ Եվրոպա ենք, ոչ էլ ԱՍՆԳ ենք, հետևաբար մեզ մոտ մեկ թատրոն ունենք, որտեղ որ բոլորս ընկերներ ենք, բոլորս իրար շատ լավ ճանաչում ենք դեռ մանկուց, ու այդ մրցակցություն հասկացողությունը դեռևս մեր թատրոնում չի գործում, բայց այլ թատրոններում մրցակցությունը, օրինակի համար վերցնենք մեծ թատրոնին, դե այնտեղ չխոսենք, այնտեղ շատ դաժան է ամեն ինչ եւ այնպիսի բաներ են լինում հետ ետնաբեմում, որ պատկերացնել անգամ դժվար է, բայց իրականություն է։ Բայց ուրեմն այդ իմաստով ի՞նչ է ստացվում, ստացվում է, որ մրցակցություն չկա։ Մրցակցություն եղել է, բայց հիմնականում այլ արտիստների հետ, որոնք որ դրսում են եղել, որոնք որ մեծ թատրոնի առաջատար մենապարողներն էին կամ Եվրոպայի ինչ-որ մի շարք թատրոնների մենապարողներ էին, որոնց հետ որ կապը սկսվեց կամած 19-20 տարեկանից, երբ որ արդեն հյուրախաղերը ավելացան, երբ որ պայմաններ չէին, դա ներքին մրցակցություն է արդեն, լինել ավելի լավը, չէ, ընկերանալ իրանց հետ, ու դու ընկնում ես մի այլ աշխարհ, մի այլ թատրոն, լրիվ այլ մթնոլորտ, ու դու ստիպված ես այն նոր սկսում ես մաշկիտ վրա հասկանալ, թե մրցակցությունն ասված իրականում որն է, փոքրիկ մի Հայաստան, մեկ թատրոն, մեր Սպենդերյանի անվան, հա, ու ամեն ինչ քեզ համար հարթ եղել, ամեն ինչ քեզ համար հիանալի եղել, շրջապատով ոչ թե կոլեգաներ ու մրցակիցներ են եղել, այլ ընկերներ են եղել, պարուսուստներն ու փորձավարները ոչ թե եղել են այսպես շատ ձիք ու չոր, հա, որպես պարուսուստ շատ այնպես խիստ, այլ եղել են 5 պակաս ծնող, ամեն ինչը շատ այնպես բամբակի վրա, սա բոլորի համար է այսպես եղել, այնքան գեղեցիկ էս ներկայացնում ամեն ինչ, սա բոլորի համար է այսպես եղել, սա թե քեզ համար այդպես եղել, որովհետև դու այդպեսի մոտեցում ունես, որովհետև դու ես մարդկանց այդպես վերաբերվում, այնքան սիրուն ես ամեն ինչ ներկայացնում մի տեսակ։ Երբեմն ընկերոջս հետ, գլխավոր բալետմեստրի օգնականի Սերգեյ Սաֆարյան հետ խոսելիս, ես նույն կերպ շատ հաճախակենք այս տեսակ զրույցներ ունենում, ու նույն կերպ եմ ներկայացնում կամ մեկնաբանում իմ կարծիքը, ինքն էլ ինձ է չի համաձայնվում, մեկնաբանելով ու ասելով իր տարբերակը, որ դա ինձ համար է այդ տեսակ եղել, ինձ համար է հեշտ եղել, բայց չեմ կարծում, ես էլ իմ դժվարություններն անցել, այսինքն սկսած ժամային գրաֆիկից, հա, որ ծնողներս էին ասում, որ տունը քեզ համար տղա ջան դարձել է հյուրանոց, մենք ես մենակ ծնողները մեզ բոլորիս ինչ որ մի շրջան դա ասել են, բայց դա 12 տարեկանից 13 տարեկանից, այսինքն այն շրջանը, երբ որ մեզ մոտ մենք 16 17 թատրոններ, ներկայացումներ, գործունեությունը մեր սկսվել է, արդեն ակտիվացել է, գնացքը շարժվել է, բայց ավելի վաղ տարիքից, ես առավոտյան ժամը պետք է 6-15 արթնանայի, որ կարողանայի երթուղային տրանսպորտ նստեի, որ կարողանայի գնայի ուսումնարան, հակառակ դեպքում ես չէի կարողանա ուղղակի խցկվեի այդ երթուղային տաքսի, ու հետևաբար ես պետք է կամ Զեյթունից կամ չգիտեմ ոդկով մի խոսքով գնայի ուսումնարան, ու դա խնդիր էր, ես պետք է 6-15 արթնանայի, 6-30 րոպե ես պետք է տնից դուրս գայի, ու վերադառնում էի տուն ժամը 8:30, դա 12-13 տարեկան երեխայի մասնա խոսքը գնում, 8:30-ից ու դասանից քնում էի, հետարքինեն է, որ հենց երեկ էր մաման էս ամեն ինչը պատում, դրա համար տենց վար հիշեցի, որ դասանը շատ հետաքրքիր է, որ նկարագրում ես մի բան, որ շատ աշխատասեր մարդու մասին է, բայց դու ինքդ մի անգամ ասել ես, ինքս չէի ասի, որ շատ աշխատասեր տղա է, այդ տարիքում այո ստիպված էի անել դա, ու հաջիքով էի անում, որովհետև ուշքում միտքս միմիայն պարվեստությունարանն էր, ընկերները, այդ մթնոլորտ, այդ առօրյան, դա վարակիչ մի հատ բնույթ ունի, երբ որ դու հայտնվում ես պարվեստությունում, անկեղծ եմ ասում, ոչ թե դա մեր ուսումնան է եղել, հիմա գովում է մեր ուսումնանը, բայց իրականում այդ մոգական ուժը կա, այդ մոգական հեքիաթը, չգիտեմ, այդ մագիան կա, երբ որ դու պարվեստությունում ես, անհնարին է չսիրարվել, այս մասնակցությունը անհնարին է չսիրարվել, հետո իրականում հասկանում ես, որ ամենա
բարդ մասնագիտություններից մեկն է ընդունել։ Հերիք չի իր process-ը եւ հետո էլ երբ որ դու արդեն 5 պակաս հասունացել ես ու կյանքը նոր-նոր սկսում ես հասկանալ, որպես տղա արդեն տղամարդ կայացած, հա, ամուր ոդքիդ վրա կանգնած, վերջ, կոմոսնեքսյունը վերջացած։ Այդտեղ է կանք։ Հիմա դերասանը կարող է յուրաքանչյուր տարիքում իրեն համապատասխան դեր գտնել։ Հաղորդավարը նույնպես։ Բալետի պարագայում այլ է։ Պիտի կարողանաս ժամանակին հրաժեշտ տալ բեմին։ Այդ ամենաբարդ շրջանն է, որովհետև շատ ընկերներ եմ ունեցել ու տեսել եմ, թե նրանց համար ինչքան մեծ դժվարություն է հրաժեշտ տալը։ Թե օտար երկրացի, թե մեր հենց թատրոնի ավագ կոլեգաները։ Ու ոնց որ թե ես էլ մոտ կամաց-կամաց մոտենում եմ դրան։ Ինչքան պետք է ապարեմ, չգիտեմ, 5 տարի, 3 տարի, 7 տարի, դա կախված է նաև իմ մարզավիճակից իհարկե, բայց հաստատ ես էլ 20 տարեկան չեմ, որ արժեվում 10-15 տարի է։ Տես, օրինակ Ցիսկարիձեն իր ուսուցչին խոսքեր տվել, որ հենց որոշակի տարիներ ապրելուց հետո ինքը պիտի հեռանա եւ իսկապես օրացույցային էլ պահել էր այդ խոստումը։ Նման խոստում դու ինքդ քեզ տվել ես ներս, ինքդ որ այ ես այս ժամանակը կամ սա կլինի ու ես կհասկանամ, որ ես պիտի գնամ։ Թե այսպես թողել ես ժամանակին տեսնեմ, երբ կստացվի։ Չէ, ուզում եմ անկեղծ նախ համաձայն չեմ Սիսկարիձի հետ, որովհետև տենց օրացույցով չարեց նա, նա Տենք ասում եմ, ես հենց այդպես էլ արեցի։ Վերջում արդեն տենց պիկվայ դամա էր ապարում, բայց այսինքն այն տեսակ ներկայացումներ էր ապարում, որտեղ որ արդեն տենց բարձ տեխնիկապես կամ շնչառակ կամ Դե հիմա էլ դեռ ապարում է, լինում են դեպքեր։ Տանը մեկ-մեկ, բայց Չէ, ներկայացում կա այդ Դեք որտեղ քայլում են։ Վերջերս Բարոշնիկովներ էր ապարում։ Արտասանում մեր իշխանությունները մտցրել։ Իսկ ես կանել միջև կյանքի վերջ բեմեր դուրս գալի ձերքերով էր ապարում։ Այսինքն նրանց մոտ այդ հիվանդությունը կա, այդ կախվածությունը բեմի հետ կար։ Ինձ մոտ արդեն մտքով էս անցնում, որ ամենից դեպս երբ որ գա այդ պահը, որ պետք է հրաժեշտամ, պետք է պատվով հրաժեշտամ։ Հաստատ չեմ ուզենա բեմում ինչ-որ մեկը ինձ արդեն մեծացած կամ ծերացած տեսնի մասնագիտության առումով ծերացած։ Հաստատ դա չեմ ուզենա։ Հետևաբար հիմիկվանից ավելի լավ եմ ուզում պատրաստվեմ կամ լավ մարզավիճակում ու ինչ որ մի դժվար ու բարդ ներկայացմամբ հավանաբար դա կերևի թե կլինի սպարտակը։ Այդ ներկայացմամբ հրաժեշտ եմ։ Դա ցանկություն է դեռևս։ Աստված արա։ Ինչ վաղը, մի 3 տարի համնեն դեպս կա։ Դες ու 16 տարեկան էիր, երբ կոմս Ալբերտ Պարեցի Ժիզելում։ Իմ մանկությունն է դա, ես հիշում եմ, որ միշտ չգիտեմ քանի հազար անգամ եմ նայել փոքր ժամանակ։ Հիմա տես, սերնդափոխություն։ Հիմա կարծես քո ժամանակն է եղել։ Այդ տեղը պիտի տաս։ Պիտի օգնես, պիտի աջակցես։ Խոսքերով դա հեշտ է, բայց ոչ բոլորն են դա կարողանում անել։ Կարող եմ ավելի լայն ժպտալ, որովհետև հենց նոր գալիս եմ ես մի փորձից, որտեղ որ հենց իմ դերակատարումը փոխանցում էի մյուսին։ Այսինքն մենք այսօր ունենք թատրոնում ֆանտաստիկ երկու երիտասարդ, մեկը Ռազմիկ Նամարուկյան, մյուսը Ռաֆինա Գալստյան, որոնք որ մեր հետոն են։ Այսինքն ու այդ process, այդ աշխատանքը արդեն իսկ 2 տարի է կատարվում։ Այսինքն Սպարտակ են նրանք արդեն ապարում, նրանք Կրաս են արդեն ապարում, նրանք Արմեն են գանել, ապարում Ալբերտներ են արդեն նրանք։ Մի խոսքով, այսինքն արդեն իսկ 2 տարի է այդ աշխատանքը կատարվում։ Ու շուտով նրանք արդեն կլինեն բազիլներ, այսինքն կամաց-կամաց ոչ թե մենք պետք է հեռանանք նոր նրանք սկսեն, այլ հենց այդ ընթացքով, որտեղ մենք հիմա փորձ ունենք, շատ փորձ ունենք, որ պետք է փոխանցելու իհարկե, բայց սերնդափոխությունը հենց այդպես էլ լինում է։ Դե մեկ էլ սիրահարվեցիր ոչ ավել, ոչ պակաս Աննա Մարիկյանի եւ այսինքն Մաքսիմ Մարտիրոսյանի թորնու։ Բայց ես վերջերս մի հաղորդում էի նայում, որտեղ նաև պատմում էր նրա մասին, որ այդ սիրո խոստովանությունը այսպես շատ բուրն էր, եւ այդ սիրո պատմությունն էր բուրն, վեճեր էին լինում, երբ երիտասարդ էիք, անգամ երբեմն չէիք պարում իրար հետ, որովհետեւ խռովում էիք իրարից։ Մի տեսակ կինոյի սցենարին նմանվեց։ Ինչ համար։ Սիրահարվել այդ տարիքում հատկապես բոլորի մոտ էլ բուրն է։ Ու առասարակ սիրարվելուս միշտ մարդու մոտ դա բուրում պրոցես ամ այդ այսպես կատարվում։ Ճիշտ է, վիճում էինք շատ ու նույնիսկ փորձերը դուրս էր թռնում հենց այդ մեր վիճելու պատճառով ու չէր ստացվում, որովհետև մենք ունեինք այնտեղ զուգապար, իսկ այդ զուգապարը ոչ մի կերպ չէր ստացվում մեզ մոտ։ Եթե մեր մոտ տրամադրությունը շատ լավ էր, ամեն ինչ
շատ լավ էր աշնում, եթե մեզ մոտ դրամատրությունը այլ էր, մինչև փորձը հասցրել էինք մի հատ դդխ-դդխ, հետևաբար տենց փորձը չէր ստացվում ու նույն փորձավարը, նույն Աննան Մարիկյան չվստահեց մեզ, որ մենք զուգապար պարենք, հետևաբար առանձին-առանձին վարիացիաներ պարեցինք. Հետո այդպես շարունակվեց, թե դա այն սկզբնական շրջանում էր։ Հետո այդպես շարունակվեց, հասանք արդեն ընտանիք կազմեցինք, հետո այդպես էլի տուրը դմփոցներով, դե միջև չխելագարվենք, տենց պտուղներ հետո ծնվեցին, հետո տենց շարունակում ենք դեռ բուրըն տենց ակտիվ կյանքը վարել, հուսանք երրորդ պտուղը երևի մոտ ապագայում կգա։ Իսկ ո՞վ է պետք է յուրաքանչյուրս խենթ ու խելար լինենք։ Ու երբ որ այդ դա պակասի արդեն նոր, այդ ժամանակ կարելի է մտածել, որ մենք մեծացել ենք։ Դեռ հետաքրքիր է, մինչև այս պահ այսպես շատ բարի, շատ դրական, շատ, բայց հենց սկսեցի այդ մասին խոսել, այսպես լարվեցիր ու սկսեցիր, դե չէ՞, դե պետք է խենթ ու խելար լինենք դեռ։ Դե բայ դաշտը խենթ ու խելարուների համար է, որովհետև չի կարելի սուսուփուս նստել ու սիրել։ Չէ, ոչ մի դեպքում, բայց կինը թողեց բալետը ու մի անգամ դու ասացիր, որ չեմ թաքցնի այն փաստը, որ ես էլ եմ իմ ազդեցություն ունեցել։ Որոշակի չափով այո, ինչի համար, որովհետև եթե դպրոցում արդեն ուսումնարանում, հա, կար այդ մենամարտը տատ ու թոր, հետևաբար վաղ ավելանալու էր արդեն ամուսին, ու դա ընտանեկան, այսինքն այնտես մասշտաբը դուրը դմփոցների ավելի էր մեծանալու։ Դու քեզ ապահովագրել ես փաստը։ Ես ոչ միայն ինձ նաև նրան եմ ապահովագրել։ Չէ, անկեղծ իր ընտրությունն էր, ես կողքից ուղակի կարողացա ինչ-որ մի ձև ազդեցություն ունենալ, որ որոշի ինքդ ընտրիր դու քո ճանապարհը, բայց ինձ լսես, հաստատ կընտրես երաժշտությունը։ Ամեն դեպքում բալետը նրա համար չէր, որովհետև բալետը առասարակ որևիցե մի մասնակցությունից կամ պետքա լինես դու ամենալավը, կամ պետքա չընտրես այդ մասնագիտությունը։ Դու քեզ չես մեղադրել երբևէ, թե փորձել ես այլ ձևերով լրացնել, օրինակ այդ բացը։ Փորձել եմ, չգիտեմ ինչքանով է ստացվել լրացնել բացը, բայց չեմ մեղադրել, որովհետև տեսնում նրա հանգստությունը, նրա ոչ թե նա, որ նա փոշմանել է, որ փոշմանեց ու ինչի համար ընտրեց այդ երաժշտության ճանապարհը, այլ հակառակը ինքը գոհ է իր ընտրությունից, այսինքն ինքն էլ այն մտքին, որ ճիշտ ընտրություն է կայացրել։ Դու ասպետի կեցվածք ունես անընդհատ, իսկապես։ Հա, չէ, դու կարծես այդպես բարի ասպետ ես, բայց տանն էլ ես դու փորձում ասպետավարի անել ամեն ինչ, թե երբեմն այնտեղ չի ստացվում։ Վերջի շրջանում մի բան եմ ենակարսուսում, որ քիչ ժամանակ եմ կարողանում հատկացնեմ համենայն դեպս ընտանիքիս, մասնավորապես իմ երկու զավակային աղջկաս ու տղայիս։ Հիմա փորձում ամեն ինչ անել, որ ամենակարևոր բանը ես կարողանամ ժամանակ, այսինքն մանկության, նրանց մանկության մեջ ես էլ լինեմ, թե չէ մենակ կինս է, կամ տատիկներն են, կամ հոպարներն ու քերին են, հա, ինչ-որ, բայց ես բացակայում եմ անընդհատ, կամ գնում եմ այն ժամին, երբ որ նրանք քնած են, կամ առավոտյան արթնանում գալիս եմ նորից աշխատանքի, երբ որ նրանք նորից քնած են։ Միակ թույլ կողմը ոնց որ դա է, բայց տանը ասպետ կամ առասարակ ասպետ, չգիտեմ, էլի շնորհակալ եմ նախ ասպետի համար, բայց տանը չեմ կարծում, որ ես կամ առասարակ, որ ես ասպետ եմ։ Ինչ է հետաքրքիր է, երբ հարաբերությունները սկսում են շատ վաղ, շատ վաղ տարիքից, ու դպրոցից, որոնք են դրա դրական ու բացասական կողմերը։ Բացասական կողմ չունի, այսինքն վտանգավոր կողմ ունի, եթե գուցե մարդիկ շուտ հիասթափեն, գուցե մարդիկ շուտ հոգնեն, բայց եթե այստեղ հիմքը սերն է, հետևաբար այն իսկական ու մաքուր սերն է, հետևաբար այդ վտանգն էլ արդեն չկա։ Իսկ դրական կողմերը ավելի լավ է քիներ ճանաչում, այսինքն կարիք չկա, որ ես ինչ-որ բան խոսեմ կամ ինչ-որ մի բան անեմ, նույնիսկ մի դեմքի արտահայտությունով իրար կարող ենք հասկանալ, այսօր տրամադրությունը տեղն է կամ այսօր ինչ ա եղել, երևի քրոջ հետ ոսել են էլի, որը ընդդեղից իշ, ում հետա նույնիսկ կապված ինչ խնդիր, ինչ տեսակի խնդիր, նույն էլ ինձ հետ կապված, երբ որ ես գալիս եմ տուն, արդեն կարիք չկա ինչ-որ պատմել, կամ դա թատրոնի հետ է կապված, կամ ինչ-որ մի նկարահանման հետ կապված, մի բան դուրս չի եկել, կամ ընկերների հետ կապված ինչ-որ տհաճ մի միջադեպ տեղի ունեցել, ինչ-որ է, այսինքն դրական կողմը միմիայն դա է, որ դու դիմացին շատ լավ զգում ու հասկանում ես ու ճանաչում ես։ Հիմա տես, բնականաբար դու իսկապես շատ սիրուն, ու ես չեմ ասում, որ դու չես ասում իրականում այն ինչ կա, բայց դրանք են քո զգացողությունները բալետի այդ հեքիաթի հետ կապված, դու միշտ այն անվանում ես հեքիաթ, եւ իսկապես հեքիաթային է այդ աշխարհը, բայց
նաև շատ լավ իմանալով բոլոր կոշտուկների մասին, բոլոր դժվարությունների մասին, անկեղծ, կուզես, որ երեխաները ընտրեն այս ճանապարհը։ Վատնեն է, որ աղջիկս ունի շատ լավ տվյալներ։ Դրա մեղավորը փոքր եղբայրս է, Վահագն, իր հոր եղբայրը, որը որ եթե տանը մուլտֆիլմ էին նայում, Էլի մուլտֆիլմը։ Հա, փոքր աղջիկ ես իմ մեծ մեծ սիրահարը մուլտֆիլմ։ Կարծես կրկնվում է, կարծես կրկնվում է պատմությունը։ Չէ, պանը անիչկայի հետ պետք է գար, անիչկա, նանաշկա, այսպես պետք անենք, սենց սարում, հետո կրվում էին, որ իրա թաթը ծուրա ձգում, ինքը ճիշտա ձգում, աննանա ճիշտ ձգում, Վահագը ծուրա ձգում, ու այս ամեն ինչի մեղավորը դարձավ Վահագը, որը։ Հա, գեների մասին ոչ ոք չմտածեց։ Դե նաև դա էլ կար, ու ես քեզ կտակ քեզ դուր ժասպե ոչ մի բալը դու դառնալու ես, չգիտեմ, ֆիզիկոս, գնա մաթեմատիկոս դարձի, գնա, չգիտեմ, այլ շախմատիստ ես դու դառնալու։ Այդ քսիրուն էր այդ պատմությունը, թե քյաթը, ինչու՞ չգնա այդ ճանապարհը։ Որովհետև հերիքա բալետով զբաղենք, բայց հիմա էլ եթե անկեղծ ունի իրոք ունի լավ բնության կողմից տվյալներ, իմ կարծիքով դա կլինի հանցագործություն իմ կողմից, եթե ես, եթե այսինքն եթե չկա իք մեծ ցանկություն շարունակելու հենց այս արվեստը, հենց բալետային արվեստը, դե միանշանակ չեմ կարող դառնալ հանցագործ։ Ամենակարևոր բանը դա հորիցս եկած սովորությունն է եւ այդ դաստիարակությունն է, մարդ ինչով որ զբաղվում է, պետք է սիրով զբաղվի։ Անպայման։ Էներգիան սիրում է բալետը, հիմա ինչքան էլ իմ սրտով չի, մենակ զուտ այն առումով, որ աշխարհը մնա տաժանագիր աշխատանքն է տանելու ինքը։ Ոտքերից սկսած այդ պուանտների կանգնելուց սկսած դա սարսափելի մի հատ դաժան ճանապարհը։ Երբ որ դա արդեն քո երախտ մասին է խոսքը գնում, դա մի պահ մտածում ես, բայց արդյոք որ թող հեշտ կյանք ընտրի։ Բայց եթե դա է իր ընտրությունը ու դրա մեջ ամբողջ իր մի կյանք, մի հատ երաժշտություն, թե ինքը ոնց է ապրում այդ երաժշտությունը ապրելու, ես չեմ ուզում հանցագործ լինել։ Բայց ամեն դեպքում սրտի էսպիսի թեթևակի դե կա։ Ամեն դեպքում հա կա։ Երբ գնում էիր առավոտ լուսո, ըհը, եւ նստում էիր հյուրի աթոռին, ըհը, մտածում էիր, որ հանկարծ մի օր նստելու ես մյուս աթոռի։ Բացարձակ, անկեղծ բացարձակ։ Շատ պատահական է եղել գալը հարասարակ հերշտատեսություն ու շատ հետաքրքիր շրջանում, երբ որ ես կանգնած եմ մեծ վտանգի առջև, առողջական խնդիրներից ես ելնելով ողնաշարի, մի խոսքով լիքը տենց վնասվածներ ունեի, որ հիմա արդեն բժիշկները ստիպում էին ասելով, որ կամ տղա ջան, արի հասկանանք վերջնական, դու առասարակ վաղը մի այսօր կարողանաս քայլել, թե չէ, նույնիսկ պարելու մասին խոս չէր գնում, ու այդ բուժման պրոցեսներ ինձ մոտ էլ, ու նաև շատ վատ շրջան էր, նաև կորուսների առումով, մի խոսքով ունեցա զանգ Աննայից Գալստյան, մեր պրոդյուսերից, ու ես գիտեմ հյուր պետք է գամ, ասում, գիտեք ինչ կա, Աննա ջան, պատմելու բան չունեմ, գալիս եմ, ինչ անեմ, ինձ թվում է, չէ, էլի շնորհակալություն, չէ, պատմելու չէ, ես հասկացա, որ չէ, ես եմ սխալ ընկալել, հաղորդորը, ինչ մասն է խոսքը գնում, մի խոսքով երկար զրույցում ենցանք, նրան հաջողվեց բերել են մտքին, որ ինչի չէ, մի հատ կարելի է փորձել, իսկ ինձ միշտ հետաքրքիր է եղել այդ աշխարհը, այդ դաշտը, նստել, չգիտեմ, թե այսպես կամերաներն են աշխատում, դու տես պատրաստվում ես բան, բայց երբևէ չէի մտածել, որ պետքա այդ աշխատանքի համար արտանալ ժամը 6-ին կամ 6:30, ամենաուշը ժամը 7:00։ Վերադարձար 12 տարեկանից։ Օ, բայց արդեն տես, երբ դու վարում ես առավոտ լուսո, բնականաբար այստեղ նաև պատասխանատվություն կա տրամադրություն հաղորդելու հերոստատիտով։ Բայց բոլորս մարդ ենք, միշտ չէ որ քնել ենք գիշերը, տրամադրություն ունենք, հավես ունենք, չէ, այսպես լիքը բաներ կարելի է։ Բայց միևնույն ժամանակ դու պիտի տրամադրություն թելադրես։ Բարի տրամադրություն, որովհետև մարդիկ քեզնով են սկսելու օրդ։ Այդ տեսակ ամենադժվար շրջանը ոչ միայն մեզ մոտ, հա, իմ կամ Մանեի Գրիգորյան, այլ առասարակ բոլորիս մոտ, մեր ամենավատ մոնտաժ առած այդ տարվա մասին էլ չխոսենք, բայց այդ շրջանում ամենաբարձ շրջանն էր։ Այլ բանը անձնականը, գիտես, կարող ես գալ, քեզ սրել ընկերդ, հատկապես որ ֆանտաստիկ գործընկեր ունես, որ քեզ շատ լավ զգում ա ու ամեն ինչ անում ա, որ քո տրամադրությունը փոխի, կամ նույնը հակառակ ա, բայց երբ որ դա համատարած այդ տրամադրությունը ու սիրտ չկա, նույնիսկ տնից դուրս գալու, նույնիսկ պատուհանից դուրս նայելու, բայց դու ստիպված ես անել, որովհետև դա աշխատանք ա, հետևաբար թե ես, թե դու, թե մնացած մեր ընկերները, հա, ովքեր որ աշխատում են հերթատեսությամբ,
մնացած այն մեր գործընկերները, որ հենց հիմա կադրից դուրս են նույնիսկ աշխատում, մենք ստիպված ենք այդ պատասխանատվությունը կրելու ու աշխատելու։ Այսինքն գոնը մենք հանձնվելու տարբերակ չունենք։ Այսինքն մենք չենք կարող պարտվել։ Ոչ մի դեպք։ Մենք պետք է գոնե այդ պայքարի մեջ հաղթած դուրս գանք։ Ի դեպ քո զուգընկերը, ահա, ասաց, որ դու այսպիսի սովորություն ունես, որ այսինքն դու մաքսիմալ սուպեր անկեղծ ես։ Դու կարող ես ինչ-որ մի բանի մասին խոսել, ռեպորտաժի կամ, չգիտեմ, գովազդի տեսահոլովակի ընթացքում, ու մեկ էլ դու դրանից հետո անմիջապես սկսես պատմել դրա մասին եւ շատ անկեղծանալ։ Դա փորձի պակասն էր նախ, երկրորդն էլ։ Իսկ ուցե դա քայլությունն է։ Հետո ինձ ասում անկեղծ, ինքը արդեն անպայման ինձ բոլորն են ամեն ինչ ասում։ Սկզբնական շրջանում դե հա ճիշտ է ասում, սկզբնական շրջանում ամփորձ էի ու շատ բաներ կար, որ չգիտեի։ Հետո ինձ թվում էր, որ այդ բոլոր պատմությունները, որտեղ շատ հետաքրքիր էր նայել պատմում, որ հերոստատիտողն էլ շատ հետաքրքիր կլինի։ Ինչի՞ չկիսվենք դրա մասին ու անմիջականություն մեցնել։ Ու առասարակ թե հիմա էլ մեր շփումը, չեմ դիտարկում սա որպես հաղորդում։ Դիտարկում եմ, որ հազի բառից է եղել միասին զրուցում։ Մի օր պետք է զրուցենք, մի օր պետք է նստենք ժամանակ քեզ մոտ, ինձ մոտ, այդ չէր լինում։ Հիմա նստել ենք, այսպես հաճելի զրուցում ենք։ Ու մեր զրուցն էլ չէ, ինչ-որ չափով անկեղծ է, եթե ոչ մաքսիմալ։ Նույնն էլ հերոստատիտողի հետ պետք է մենք լինենք մաքսիմալ։ Այդ նույն մարդիկ են, ուղղակի չի ստացվում առիթը, բայց չենք էլ կարող բոլորի տունը հաճախենք ու նստենք անմիջական զրուցի։ Հետևաբար սա միջոց է, որ անմիջական պետք է զրուցել մարդկանց հետ։ Իսկ անմիջականությունը արդեն իսկ բերում է այդ դրական էմոցիաներին ու դրական էներգիային, որը որ վստահ եմ, այն ինչ որ դու հենց այս պահին քո հաղորդման պանում ես, փոխանցելով այդ բարությունը, այդ դրական էներգիան, մեր շատ ցելի երզոդիտողներ։ Վերջին այսպես հարցս փորձենք կարճ։ Որն է քո երջանկության մեխանիկան։ Սուտ կլինի, որ ասեմ, ոնց որ շատերն են ասում, հա, իմ երջանկությունը, բան, իմ զավակներն են, իմ ընտանիքը։ Չէ, դա չէ։ Քո անձնական երջանկության մեխանիկան։ Մեխանիկան չգիտեմ, բայց գիտեմ, որ ես երջանիկ եմ այն ժամանակ, երբ որ իմ հոգին հանգիստ ու խաղաղ, այսինքն երբ որ այդ հարմոնիան հոգուդ մեջ դու զգում ես։ Ես մենակ այդ ժամանակ եմ, հենց հիմա էլ իմ մեջ այնց հանգստություն կա, հետևաբար ես հիմա երջանիկ եմ։ Միշտ գալու գլուխը սահում էր, տարօրինակ բարդ որ եմ հասկացել, այնց պրագոններ, այդ նոր երեխեքի հետ փորձեր բան, բայց հիմա այստեղ նստած, միշտ էլ էլ անկեղծ այնպես լարվում էի, որ հեսա պետք է սկսենք, բան, այնց լարվածություն կա։ Ընթացքում եկավ այդ հենց հարմոնիա ասվածը, հանգստությունն ու խաղաղությունը։ Հետևաբար ուրեմն ես երջանիկ եմ։ Հիմա որ պետք է գնամ ինչ-որ միտեղ կամ, չգիտեմ, աշխատանքում, ընտանիքում, որևիցե մի վայր, երբ որ մեջդ կա այդ հանգստությունը, անկերների շրջապատում թեկուզ կայտ հանգստությունը ու խաղաղությունը, հետևաբար ես երջանիկ եմ։ Մեխանիզմը երևի է հենց այդ հարմոնիան։ Առաջին հերթին ինքդ քեզ հետ։ Մնացին իմ վերջին 8 հարցերը։ Որտեղ եւ ում մոտ կցանկանայիր, որ ժամանակի մեքենան տաներ քեզ ու հենց հիմա։ Կուզեի լիներ 1999 թվականը։ Գնայի հետ։ Հորս այդ ուղակի նստեի, ինչ-որ բանից խոսեի, ուղակի շփվեի, աղբուրս պինդ փաթաթվեի, մի խոսքով այն մարդկանց եմ կարոտում, որ շատ-շատ եմ սիրում, որ կորցրել եմ, չգիտեմ, կուզենայի 99 թվականը, ձեր էլի 81-ը ասել։ Ինչի համար ես ուզում հպարտանալ, ասենք 80 տարեկան։ Դե չեմ կարծում, որ այդքան կապրեմ, բայց հպարտանալ, կուզենամ զավակներով ես հպարտանամ։ Ու այսպես գող մուրադի պես քիթս բարձր կպայեմ, որ կարողացել եմ լավ կամ ճիշտ հայ դաստիարակել։ Ուզում եմ ժամանակը կանգ առնի, երբ ես վերջին անգամ ասել այս նախադասությունը։ Շատ հաճախ։ Երբ որ այն երջանկության այդ հարմոնիան որ զգում ես, այդ ժամանակ միշտ ուզում ես, որ ժամանակը կանգ առնի։ Ինչի մասին ես սովորաբար լռում։ Չգիտեմ։ Ում ես ամենից շատ կարոտում։ Եղբորս։ Ում ես վերջին անցել, ես քեզ շատ եմ սիրում։ Աղջիկս։ Ումից ես վերջինը ներողություն խնդրել։ Անկերոջիցս։ Որը դա պետք է ինքը աշխատանքներն անել, որ ես վազեի այստեղ։
Լավ։ Եվ ումից ես կյանքում ամենից շատ շնորհակալ։ Մամայից ես։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ես։ Առանց թեմայի, ուղակի, զրուցում էինք։ Իմ հյուրն էր այսօր Ռուբեն Մուրադյանը։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։